Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Գնահատականն այսօր հա ուխտագնացությանը անպայման կոնկրետ նպատակով եմ մասնակցում, բայց վերջին ժամանակներին էլ գնահատականը ընդհանրական է, կոնկրետ իմ համար 18 թվականից առ այսօր գնահատականը ընդհանրական է։ Իշխանություն են զավթել օտարերկրյա գործակալական ցանցի գործակալներ, մնացած ամբողջ գործողությունները բխմա իրանց առաքելությունից, քանդել պետությունը, քանդել եկեղեցին, քանդել բանակը, քանդել մեր ազգային արժե համակարգը։ Գնահատականս մեկն է 18 թվականից ես պայքարում եմ իրանց դեմ, ընեշի, որ կոնկրետ գործողությունների առանձնակի ես համատեքստում եմ նայում ու գնահատականս միանշանակ է պայքարել մինչև վերջ, մինչև ազատվենք այս թշնամական իշխանությունից։ Կհաջողվի այս ոտնձգություններից պաշտպանել առաքելական եկեղեցին եւ այդ պաշտպանությունը դուք ինչ ճանապարհով եք տեսնում, ինչ քայլերով։ Գիտեք ինչ, 18 թվականին սրանք, որ առաջի արշավանքը կազմակերպեցին եկեղեցու վրա, հաջողեցին նույնիսկ վեհարանը գրավել, այդ ժամանակ ստեղ ժողովուրդ դուք չէիք տենա, շատ քիչ էին, այդ նիկոլիզմի էյֆորիայի ժամանակներն էին, մի ամիս էր ընդամենը անցած, ու այս անձնական ինչ-որ մտորումները երևի սենց հանրայնացնել պետք չի, բայց քանի որ ձեր հարցեր կապ ունի ասեմ, ես այդ ժամանակ մտածում էի Աստված ջան, ոնց կլինի տենց էլի, որ 15 միլիոնի եկեղեցին պաշտպան չունենա։ Հետո շատ քիչ մարդով էինք, հետո հաջողեցինք դրանց վեհարանից անեցինք, շպրտինք դուրս, հետո մի 2 տարի ես մտածում էի ոնց եղավ ու ես հասկացա, որ երևի մենք ունենք եկեղեցու պաշտպանության կարիքը, եկեղեցին իր կառույցով, իր ամբողջ զորությունով կարողացավ ազատագրվի ու մեզ ապացուցեց, որ երևի մենք ավելի շատ ունենք իր պաշտպանության կարիքը, քան ինքը մեր։ Այս ոտնձգությունները մեր եկեղեցին ավելի դաժան էտապներ հաղթահարե հարձակումների, այսօրվա վկայությունը, 18 թվականի այդ դատարկ ֆոնից հետո այսքան ժողովրդի լիությունը, իմ համար այսօր մի ուրիշ ասոցիացիա էլ կար, որ իր այն ամենադժվար առանցքային ողբերգական պահերին ժողովուրդը, չգիտեմ, բնազդով չասեմ, բայց 6-րդ զգայարանով ձգվում է դեպի եկեղեցի, երևի պաշտպանության գիտակցությունն էլ կա, որ գալիս են իրենց բնականաբար, իրենց հավատքը, իրենց եկեղեցին պաշտպանեն, բայց պաշտպանվելու զգացողությունն էլ կա, մարդիկ ոնց որ ամեն տեղից հույսները կտրած իրանց պաշտպանությունը, իրանց վերջի հույսը գտնում են այստեղ եկեղեցու կողքին։ Մոնոլիթ պետք է հավաքվենք, պետք է կանգնենք, ընեշի, որ եկեղեցու պաշտպանությունը մենակ հոգևորականների վրա պետք է թողենք, ամեն դեպքում հոգևորականները հոգևոր ծառայող են, ես իմ այս տարիքին 4 տարեկանից մկրտված եմ, հայ առաքելական եկեղեցու մկրտություն եմ ստացել, եկեղեցին ամեն դեպքում հոգևոր ծառայություն մատուցող կառույց է, երբեք չեմ տեսել, որ եկեղեցին թերանա, ոչ մի արարողակարգի, ոչ մի ծառայության մեջ, ես իմ այսքան տարիքին ես չեմ տեսել, որ եկեղեցին հոգևոր ծառայության մեջ թերանա։ Դրան գումարեմ մեր այս վեհափառի գալուց հետո ժամանակ չկա, եթե ես ամենքը ընկած վեհափառի վրան կեղտեն ուզում անպայման գտնեմ, բայց ես խորհուրդ կտամ մի հատ իր արած գործերը թող թվարկեն։ Նոր ես ընկած մի ժամ շուտ եմ եկել, նկարում էի ամբողջ տարածքը, սենց դրախտավայր։ Ու այնտեղ ես ասում եմ, հələ եկեք սկսենք մի հատ վեհափառի արածն ու դրածը քննարկենք։ Ներմուծերա հայորդ հաստաների համակարգը, գնդերեցների համակարգը, սոցիալական հսկայական ծառայությունը, շենքշինությունները, գիտական, մշակութային, 100 տեսակ բաներ, որ մենք մենակ ցուցակը կարդալու համար մեզ 2 ժամ ժամանակ է պետք, նույնիսկ զարմանում ես մարդը ոնց կարա հասնի
այդքան բաները ստեղծի իր երկրի ժողովրդի հավատքի ազգի հայրենիքի համար։ Մենք կողքից պետքա գանք աջակցենք հոգևորականները մինչև վերջ այն մի քանի հուդաները այդ չափանիշ չեն, դրանք երևի է փորձություններ, որ դրանց նկարագրի վրան ավելի ընդգծվի այն կուր համակարգը, որը կա, միասնական կանգնած են, մինչև վերջ իրանք կանգնած են մնալու, ամեն քրիստոնյա էլ, որ իրեն համարում է քրիստոնյա, թող գան իրանց մեռոնի պարտքը տալու։ Այդ զվարճություն չի, ինչ որ ուրիշ բան չի, եթե դուք այդ մկրտությունը ստացել եք, դուք պարտավորություն եք ստացել գալու, պաշտպանելու ձեր եկեղեցին, ձեր հավատքը, ձեր սրբությունները, ձեր ամեն ինչը։ Իսկ եթե ես չեմ էլ ուզում մտածեմ այդպես բան, եկեղեցին հաղթանակած դուրս է գալու, բայց թող են մնացած տանը նստողները, այն չգիտեմ, վատ բան մտածողները մի հատ լավ մտածեն, որ եթե Աստված չանի Նիկոլին ասեմ անպայման հաջողվի ինչ որ եկեղեցին տապալի, իրանք ով են դառնալու, իրանք մարդ չեն ելնելու արդեն։